Ժողովուրդ ջան, չստացված նախարար Գևորգ Պապոյան, ով հայտնի է իր սուտ խոսալով, այս անգամ ստերի հերը վերջնականապես անիծեց։ Ասում է, որ հեցի մեր սակագնի, այսինքն իմ, ձեր, տան լուսի փողի մեջ մտնում է հեցի վերցրած վարկերը կամ ինչ-որ տոկոսներ եւ այլն։ Սուտ է խոսում։ Ուղղակի սուտ։ Ժողովուրդ ջան, ուրեմն կա մեթոդիկա պետության կողմից սահմանված հոսանքի սակագնի, իմ, ձեր, տան լույսի սակագնի մեթոդիկա, որը պետությունն է կազմել, պետությունն է գրել, որտեղ որ չկա գեթ մի կետ, որտեղ որ երևում է, որ հեցի վերցրած վարկերի տոկոսները ներառվում են մեր, ձեր տան լույսի փողի մեջ։ Չկա տենց բան։ Սամվել Կարապետյանը վճարում է իրա միջոցներից, իր գրպանից։ Այսքանը ֆիքսեցինք, բայց այս երիտասարդի, այս երիտասարդի նմանների, այդ փոքրիկ խմբակի մեր վզին բերած 13 միլիարդ դոլար պարտքը վճարելու եմ ես, իմ երեխեքը, դուք ու ձեր երեխեքը։ Էդ էլ ֆիքսեք։ 2016 թվականից մինչ օրս 200 միլիարդից ավել ներդրում Սամվել Կարապետյանը արել է կործանման եզրին կանգնած հեցը ոտքի կանգնեցնելու համար։ Ժողովուրդ ջան, հաջորդ հարցը։ Ուրեմն այս տղան ինչ է ասում։ Ասում է 6,4 միլիարդ վերցրել են, անտոկոս տվել են մի այլ կազմակերպության, հետո հետ են վերցրել։ Ուրեմն տեսեք ոնց է։ 6,4 միլիարդ դրամ հեցը տվել է իր մայր սեփականատեր կազմակերպությանը, իր սեփականատեր կազմակերպությանը մեկ ամսով անտոկոս տվել է, հետո հետ է վերադարձրել։ Եվ ինչ եղավ։ Ոչ մի բան, ոչ իմ վրա ազդեց, ոչ ձեր վրա ազդեց, ոչ հեցի որևիցե ինչ-որ մի բանի վրա ազդեց։ Տղա ջան, դու ոնց որ ոչ տնտեսագիտությունից, ոչ մի բանից, ոնց որ իրականում տեղեկություն չունես, գիտելիքներ չունես, դու ոնց ես քո այդ պաշտոնում աշխատում, չնայած տեսնում եմ ոնց ես աշխատում, ինչ կա չկա պռավալ ես տվել արդեն։ Այս ամբողջ իր ելույթի ժամանակ մի ճիշտ բան է ասել. կառավարությունը վերցրել է հեցը։ Միակ ճիշտ բառը, որ դու ասել ես։ Դա եղել է քաղաքական պատվեր, որը որ կատարել եք։ Թալանչին ու կողոպտողը հենց դուք եք, ձեր թազա հարստացածներով, պետական բյուջեն կերածներով, պետական պարտքը շատացնողներով։ Դու ավելի լավ էր մնայիր գոտիդ ծախեր, այդ գործը նորմալ էիր անում։ Մենք հիմա այսքան պետական պարտք վզներից չէինք ունենա։ Ու մեկ էլ այդ տղան խոսում է, թե ում այդքան փող տան, բիզնես չի անի, գործարան չի կառուցի։ Դու ինչ ունես արած, դու ինչ կարաս անես։ Այո, մենք կառուցել ենք գործարաններ։ Այո, մենք ստեղծել ենք աշխատատեղեր։ Փառք Աստծու, մեր մոտ շատ լավ ստացվում է։ Անցած անգամ էլ ձեզ խնդրեցի, ասեցի, այս կես տարին ոչ մի բան մի արեք, էլ մի քանդեք։ Մենք կգանք, կկառուցենք ու կզարգացնենք մեր պետությունը։ Այս 7 տարին քանդել եք, 6 ամիս համբերեք, ոչ մի բան մի արեք։ Ժողովուրդ ջան, հիմա դուք ասեք, ինչ ա կոչվում այն մարդը, ով մեղադրում է արդար մարդուն ու գիտի, որ սուտ ա խոսում։ Հասկանում եմ, բայց խնդրում եմ առանց հայհոյանքների։ Չի ֆայմել գոնե ճանապարհին զանգին Մեսրոպին ՀЦԿՀ-ի, գոնե մի երկու հատ հարց տար, այդքան խայտառակ չլիներ։